Հենց հիմա մտքումդ գյուղի անուն պահի ու ես կգուշակեմ։ 1, 2, 3։ Գառնի, ճիշտ ասեցի, չէ՞։ Դե ուրեմն արի ցույց տամ, թե Գառնիում ինչքան թույն տնակ ունենք։ Ջակուզին տեսեք, այնքան տաք ա։ Նենց վստահ եմ, որ ուզում ես ստեղ լողաս, լողաս։ Լավ, եկեք ներսը ցույց տամ։ Ասում եք էլի, լրիվ գուշակ մանուշակն եմ։ Միանգամից հասկացա, որ հենց այս տանն եք ուզում ձեր հանգիստը կազմակերպեք, մի հատ հələ գույները նայեք, էսթետիկա։ Ստեղ սիրուն նստում եք, ուխ, ոնց դիզայն, սա մտածել են այս մարդիկ, հələ ստեղ խոհանոցը սիրուն գույների մեջ, իդեալական, անհրաժեշտ պարագաներն էլ տրամադրում են, էլ ինչ եք ուզում դուք, ես չգիտեմ։ Լսի, ես քո ձեռքի ափի մեջ տեսել եմ, որ այս տունն էիր գալու։ Երկու այս սենց սիրուն ննջասենյակ ունենք, հանգիստ 6 հոգի քնում են, գնանք էն մեկն էլ ցույց տամ։ Բաժակիդ մեջ գոնե մի անգամ ատարը տեսել են, չէ՞։ Էդ հաստատ ամառնոց էմն ա, որ քո համար այսպես տներ ա գտնում։ Էս էլ է մյուս սենյակը, որ ասում էի։ Էն որ ասում էի էսթետիկ, սանհանգույցն էլ էր դրա մեջ մտնում։ Արդեն մոռանում էի, ասեի կարտեր ինչ են ցույց տալիս։ Ուրեմն էս նշանակում ա, որ դուք պիտի գաք ստեղ Squid Game-ի երկրորդ սեզոնը նայեք ու լիքը սեղանի խաղեր ունենք։ Ունան էլ ձեզ վկա։